Երանի հոգովախկատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը. Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն. Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար. Ղուկասի եւ Մաթեոսի ավետարաններում տեղ գտած հենց այս հատվածի մեկնությունն էին լսում Գևորգյան հոգևոր ճեմարանի ուսանողները, դանիացի պրոֆեսոր Փիթեր Լեգարդի մատուցմամբ. You are the light of the world. You are the salt of the earth. Դուք եք աշխարհի լույսը, դուք եք երկրի աղը։ Ինձ համար շատ կարևոր է հասկանալ այս խոսքերի նշանակությունը։ Եկեղեցին պետք է լինի աշխարհի լույսը եւ երկրի աղը։ Այսօր Դանիայում գնալով մեծանում է հասարակության եւ եկեղեցու միջև անջրպետը։ Կարծում եմ շատ կարևոր է հասկանալ այս խոսքերի նշանակությունը եւ պարզապես դառնալ այդ լույսը աշխարհի վրա։ Թեմայի ընտրությունը պատահական չէր։ Ճեմարանի տեսուջ Գևորգ Վարդապետ Սարոյանը հատկապես մեր օրյա հոգևորականի իմացական եւ քարոշչական տեսանկյունից մեծապես կարևորում է Լեռան քարոզի մեկնությունը։ Երանի նրանց, ովքեր քաղցած են, ինչպես պետք է մեկնեն, արդյոք սա նշանակում է, որ նրանք պետք է քաղցած են, նրանց է պետք է եկեղեցին նրանց համար հաց հայթայթի կամ ստեղծի կամ քարոզի ստեղծել այնպիսի պայմաններ, որ մարդիկ սովաս չմնան։ Այսօր, երբ որ աշխարհում մարդու իրավունքների հարց կա, երբ որ ճնշման հարց կա, երբ որ դիկտատուրայի հարց կա տարբեր հասարակարգերում, այս պատգամները քրիստոնեական եկեղեցին մեկնաբանելու կոչում ունի։ Ճեմարանականներն այս թեմայով դասախոսություններ լսելու առիթ նախկինումել են ունեցել։ Ըստ նրանց, դանիացի պրոֆեսորի մեկնությունը հետաքրքիր էր ավետարանական հատվածը կառուցվածքային վերլուծության ենթարկելու տեսանկյունից։ Այս մտքերը, որ մենք հանդիպում ենք նոր գտականում Մաթեոսի ավետարանի մեջ, այսօր էլ արդիական են, եւ այսօրվա հոգեորականը այդ քարոզը, Քրիստոսի քարոզած խոսքը պիտի հասցնի ներկայիս հավատացյալներին։ Ճեմարանում անգլերեն դասավանդում են ամերիկյան համալսարանի մասնագետները։ Այսօր ճեմարանականներն արտասահմանցի պրոֆեսորների դասախոսությունները լսում էին առանց թարգմանության։ Իսկ հայ-դանիական համագործակցությունը տարիների պատմություն ունի։ Դանիացի հոգևորականներն առաջին անգամ չէ, որ Հայաստան են այցելում, մասնակցում կրթական եւ հոգևոր ծրագրերի։